Ավանդույթի համաձայն վարչապետ Արահարությունյանը նոր տարվա պետական բյուջեի մասին օրենքի ընդունումից հետո 2011 թվականի տարեվերջին հանդիպեց Արցախում աշխատող լրագրողների հետ։ Ասուլիսի նախանշված թեման 2011 թվականին երկրի սոցիալ-տնտեսական վիճակն էր, նոր տարվա պետական բյուջեն եւ գործող կառավարության 2007 թվականին հրճակած ծրագրի կատարման ընթացքը։ Հաշվի առնելով, որ այդ մասին վերջին օրերին բավականին շատ էր խոսվել, համառոտ նախաբանից հետո կառավարության ղեկավարն ինքն առաջարկեց անցնել հարց ու պատասխանի ձևաչափին։ Համոզված եմ, որ հարցերը այնպիսին են լինելը, որ այսպես ասած բաց թեմա չի մնալու, որ կարողանանք ոչ միայն ներկայանալ հանրությանը, այլ տալ համապատասխան պարզաբանումներ։ Վարչապետը ճիշտ էր գուշակել, եւ հնչեցված հարցերի մի մասը հենց առնչվում էր կառավարության գործնեության ինչպես հնգամիա, այնպես էլ տարեկան ծրագրերին։ 2012 թվականի պետական բյուջեով նախանշվածն իրականացնելով գործող կառավարությունը կհաջողվի հասնել այն թիրախներին, որ նշվել են 2007 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ եւ հաստատվել կառավարության գործնեության ծրագրերում, ասաց վարչապետը։ Այս տարիների ընթացքում մեզ, չնայած խոչընդոտներին, խնդիրներին, օբյեկտիվ, սուբյեկտիվ, միջազգային իրավիճակի ազդեցության գործոնը հաշվի առնելով, մեզ հաջողվել է, նորից եմ նշում, բոլոր նախանշված կամ պարտավորություն ստանձնած ցուցանիշների գծով կատարել և համախառն ներքին արդյունքի գծով, և սոցիալական ծրագրերի իրականացման ուղղությամբ թոշակների բարձրացում նախագահական նախընտրական ծրագրով եղել է 2.5 անգամ։ Ավելին է, 2 տարբեր սոցիալական կատեգորիաներ, եթե միավորենք, 2.7 մինչև 2.8 անգամ ավելացել է թոշակները։ Աշխատատեղերի ստեղծում 11 թվականի դրությամբ 5800 դարձել աշխատատեղը նոր ստեղծվել։ Դպրոցաշինություն, բժշկական համակարգերի կառուցում, բոլոր ուղղություններով ջրամատակարարում ոչ թե կատարվել, այլ այսպես ասած գերակատարվել է։ Բնականաշինության տեմպերը 2006-07 թվականի համեմատ մոտ 4 անգամ ավելացել է։ Խոստացվել է զոհված ինձարայողների ընտանիքների բնակարաններով ապահովման ծրագրի ավարտ։ Վերջին ցուցակը Ստեփանակերտ քաղաքում արդեն ամփոփված ցուցակը արդեն հստակեցվել է եւ նրանց բնակարանների դրամադրման աշխատանքներն են ընթանում։ Զոհված ինձարայողների ընտանիքների բնակարանով ապահովման ծրագրի կենսագործման ընթացքում նաև խնդիրներ են ծագել, ասաց Արահարությունյանը, պարզաբանելով, որ դրանց մի մասի պատճառը ցուցակների վերանայումն էր։ Որոշ մեր այդ կատեգորիայի քաղաքացիներ դժգոհություններ են հայտնում ցուցակից նրանց, այսպես ասած, դուրս անելու կապակցությամբ։ Դա մենք ունենք ստեղծված աշխատանքային խումբ բնակարանային հանձնաժողովի շրջանակներում, այդ աշխատանքային խումբը քաղաքապետարանի, խոսքս դեր քաղաքի վերաբերյալ, քաղաքապետարանի համապատասխան բնակարանային բաժնի հետ հանձնաժողովի հետ աշխատում են եւ գտնում են, որ այստեղ բնակարաններով ապահովման անհրաժեշտություն չկա, նրանք կամ նախկինում ունեցել են բնակարան կամ իրենց հարազատների անոնով ձևակերպել են կամ օտարել են իրենց բնակարանները վերջին տարիներին կամ ապրում էին գյուղերում, քաղաքում բնակարան ձեռք բերելու համար գրանցվել են եւ քաղաքում են հերթագրվել, իսկ մեր կարգով, մեր պայմաններով նրանք ամեն մի ընտանիք պետք է բնակարան ստանա կամ բնակարան նրանց համար կառուցվի իրենց բնակավայրերում, որտեղ ապրում էին, որտեղ գրանցված էին։ Այսինքն վիճահարույց հարցերը, եթե մենք անում ենք, ավարտում ենք 12 թվականին։ Այն ընտանիքները, որոնց մասով դեռ այդ ծրագիրը չի կատարվել, 12 թվականին արդեն շինարարություն է սկսվել, դա շրջանների մասով է, որտեղ շրջաններում միշտ չէ, որ մենք կարողանում էինք ցուցակները հստակեցնել։ Բնակարանային խնդիր առաջկա տարիներին մնալու է մեր հանրապետությունում ամենացավոտը։ Հանրության բնական պահանջը բավարարելուն զուգահեռ պիտի նաև հին ոչ սեսմակայուն բնակֆոնդի վերակառուցման հարցը լուծվի։ Կենսագործվող հիպոթեկային վարկավորման բնակարանների կառուցման եւ ձեռքբերման ծրագիրն արդեն իսկ վերանայման կարիք ունի։ Այդպիսի ծրագիր չի աշխատում ոչ Հայաստանում, ոչ Հարևան Հանրապետություններում, բայց երբ որ արդեն սկսել ենք իրականացնել, տեսել ենք, որ դա հասանելի չի լայն խավերի համար։ Մեծ դժվարություններ են կրում այն բոլոր ընտանիքները, ովքեր օգտվել են հիպոթեքից, եկամուտների առումով դեռ հնարավորությունները այնքան էլ մեծ չէ, որ կարողանան սպասարկեն։ Երկու խնդիր ունեն, կամ աշխատավարձները եկամուտների առումով լուրջ աշխատանք կատարին, որ 2-3 տարվա ընթացքում
շատ մեծ բարձրացումներ լինի, այստեղ մի քիչ դժվարություններ ունենք։ Երկրորդ խնդիրը դա նախագահի կողմից արդեն հանձնարարված է կառավարությանը փորձել մեծացնել ժամանակահատված, ավելացնել ժամանակահատված, այսինքն 15 տարին փոխարինել մինչև 25-30 տարի ժամկետով։ Այս ուղղությամբ կառավարություն աշխատանքներ է կատարում հաշվարկների իրականացումում, ինչքան ֆինանսական ռեսուրսների մասին է խոսում, և սրանք տեղափոխել նաև ոչ միայն Ստեփանակերտին եւ վերաբերում, այլ շրջաններ, շշկենտրոններ, գյուղական բնակավայրի։ Այն, որ չնայած առաջընթացին սոցիալական լարվածություն կա, կառավարության համար գաղտնիք չէ։ Ըստ վարչապետի, իշխանության գալով կառավարությունը 5 տարի առաջ չի խոսում ստացել, որ կյանքը անմիջապես լավանալու է։ Խոսվել է 10%-ի տնտեսական արժի մասին, ինչը եւ կատարվել է։ Մարտահրավերը գնաճն է։ Իհարկե, նաեւ շատերը բողոքում են, որ գները թանկացել է։ Մենք այստեղ նաեւ հաշվի ենք առնում սպառողական գների ինդեքսը եւ բարենային զամբյուղը։ Բարենային զամբյուղը թանկացել է 40%-ով, թոշակները բարձրացել են 2.5 անգամ։ Կարծեմ 2.5 անգամը շատ ավելին է, քան 40%-ը։ Նույնը աշխատավարների։ Իհարկե, տարիների ընթացքում մարդկանց պահանջները, պաշտպանությունները եւս փոխվում են։ Սոցիալական լարվածության մասին մենք էլ ենք խոսում, մենք էլ ենք տեղեկանում։ Կոմունալ ծառայությունները իհարկե թանկացել են ինչ-որ չափով, դրանք եւս իրենց ազդեցությունը թողնում են, բայց մենք պետք է հետեւողական լինենք եւ առաջին հերթին տնտեսական աճի վրա ուշադրություն դարձնենք։ Բայց նույնիսկ ասում պետք է ծախսել եկամուտների ավելացման համաչափ։ Եթե եկամուտները ավելանում այդքան, հնարավոր չէ դրանից ավել։ Իսկ նույնիսկ ասում կառավարությունը չի խոստացել, որ կյանքը ամեն տարի 2 անգամ է լավացնում։ Մեր կառավարության նախընտրանը գործնեության ծրագրով, նախագահի նախընտրական ծրագրի ներքո մենք խոսել ենք 10%-ի մասին։ Եվ կատարել ենք։ Ընդամենը պետք է շարունակական պահել այդ աճի տեմպերը, և արդեն եթե 4-5 տարի էլ կարողանանք պահպանել, և մեր բնակչի հաշվով համախառը ներքին արդյունքը մոտենում ենք $3,000-ին, հասնի $6,000, դա արդեն հասկանալի է, որ իր ազդեցությունը թողնել։ Բայց էլի դժգոհությունը միշտ լինում է, և ամենազարգացած երկրներում, և Շվեդիայի նման երկրներում, և Իսպանիայի նման, և չգիտեմ, Բելգիայի նման երկրներում բողոքը միշտ կա, դժգոհությունը միշտ կա, դա նորից եմ նշում, էլի բնական է, որովհետև կյանքը թելադրում է իր պահանջները, և այստեղ պետք է ընդամենը շատ աշխատել և կարողանալ շատ վաստակել։ Էլեկտրականության և գազի սակագների մասին. Այս տարի դրանք չեն փոխվի։ Եթե գազի դեպքում գործում է Հայաստանի Հանրապետության պայմանավորվածությունը Ռուսաստանի հետ, ապա էլեկտրականության պարագայում դեռ ունի ներքին ռեսուրսի օգտագործումը։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչները, էներգետիկայի նախարարը նշել է, որ 12 թվականին այդպիսի փոփոխություն չեն իրականացրել։ Իսկ մեր գազի գինը կախված է Հայաստանում գործող գազի գնի սակագնից, այսինքն Հայաստան ներկրվող գազի գնի սակագնից։ Բայց դա ժամանակավոր բնույթ է կրում, և համոզված եմ, որ առավելագույն մեր ժամկետը 12-13 թիվն է։ 14-15 թիվին, երբ որ արդեն լինի միջազգային գին, միջազգային գնի շրջանակներում արդեն Հայաստանը ներկրի գազ, դա անհամեմատելի կամ այսօրվա մեր հնարավորությունների համապատասխան չէ ձևավորում։ Գինը շատ բարձր է, շուկայական միջազգային եվրոպական գինը 350-ից մինչև $450 շրջանակներում, 1000 խորանարդ մետր, իսկ Հայաստանին այսօր տալիս են $2,000 շրջանակներում։ Պատկերացրեք, $150 թանկանա 1000 խորանարդ մետր գազը, դա նշանակում է մի խորանարդ մետրը մինչև 50-60 դրամով թանկանա։ Մենք ինչ ենք անում, մենք նշել ենք, որ հետերի կառուցումը եւս իհարկե համարում ենք մեր էներգետիկ անկախության եւ անվտանգության հիմնական ուղղություններից մեկը։ Կառուցվել է, գիտեք, թրղե 1, թրղե 2 հեկերը, այսօր աշխատում են Սյունիք 1, Սյունիք 2 հեկերը, փոքր աշխատում են Մադաղիս 1, Մադաղիս 2 հեկերի շինարարության աշխատանքները ավարտված են, վերջին էլեկտրոնային կառավարման համակարգներ դնվում, երևի մինչև 2-3 ամսվա ընթացքում Մադաղիս 1, Մադաղիս 2-ը եւս կաշխատեն։ Թրղե 3-ը եւ Սյունիք 3-ը նախատեսում են շինարարությունը սկսել առաջկա օրերին, ամիսներին, եւ կամ 12 թվականի վերջին, կամ 13 թվականի եւս մենք այդ հեկերի առումով կունենանք ավարտական աշխատանք։ Այսինքն ավելանալու է ընդհանուր մեր հզորությունը 30 մեգավատով, կամ արտադրության ծավալով ասենք մինչև 200 միլիոն կիլովատ-ժամ, գումարած մեր Սարսանգի հիդրոկայանի պոտենցիալը մինչև 130, այսինքն 330 միլիոն կիլովատ-ժամի արտադրության պոտենցիալ ենք ունենալու մենք։
Վարչապետը ճշտեց. Արցախում փոքր հեքեր կառուցվում են ոչ թե պետական բյուջեի գումարներով, այլ ներդրողների միջոցներով, ովքեր բնականաբար նաև ակնկալիքներ ունեն կատարված ներդրումներից։ Պետության շահը տվյալ դեպքում այն է, որ էլեկտրաէներգիայի սակագինն Արցախում 25 դրամից չի բարձրանա։ Ինչ է շահում մեր պետությունը, ինչ է շահել։ Նախ նշենք, որ գների թանկացում չի սպասում առաջկա տարինին։ Դա ամենամեծ խնդիրն է եւ ամենամեծ հաջողությունը։ Այսօր բնակչությունը վճարում է 25 դրամի շրջանակներ եւ պահպանելու է առաջկա տարիներին։ Հայաստանում բնակչությունը վճարում է 30 դրամ։ Եվ հավանական է, որ գազի գնի թանկացման զուգահեռ նաեւ թանկանա Հայաստանում էլեկտրաէներգիայի գինը։ Ոտե Հայաստանում արտադրող էլեկտրաէներգիայի մի մեծ տեսակարարը շիվ արտադրվում է ջերմային էլեկտրակայաններում գազի հաշվին։ Եթե թանկանում է գազը, թանկանում է նաև էլեկտրական էներգիան։ Իսկ նույնիսկ նշում Արցախում մենք կարողանալու ենք պաշտպանել այս գինը։ Իհարկե տարիներ հետո, արդեն կարող է 5-7-10 տարի հետո, երբ որ ներդրողների կողմից ծածկվի այսպես ասած նրանց ներդրումները, կարող ենք նաև ակնկալել գների իջեցում։ Գազի փոխարինման համար այլ ընտրանքային էներգիայի աղբյուրների փնտրտուքը շարունակվում է։ Ուշադրության կենտրոնում են բիոէներգետիկան եւ քարածխի արդյունահանումը, որոնք նաեւ հնարավորություն են տալու փոլային փոխարինել գազով ջերմության համակարգերը։ Շատ ցանը պրոցես է, երկար պրոցես է, որտեղ չկա մասնագետներ, համապատասխան սարքավորումներ չունենք նաև այդպիսի հնարավորություն, որ միանգամից, բայց փորձնական մենք աշխատանքներ իրականացնում ենք։ Բիոէներգետիկայի զարգացումն իր մեջ բնապահպանական խնդիրներ պարունակում է, բայց կառավարության ղեկավարը վստահեցրեց, որ դրանք ուշադրության կենտրոնում են, ինչպես հանք արդյունաբերության բնագավառում, այնպես էլ անտառօգտագործման։ Երկար աշխատանք ունենք անելու առաջին հերթին վերահսկողությամբ, բայց այսօր նշեմ, որ մենք օգտագործում ենք մեր անտառային պոտենցիալի ընդամենը վառելափայտի առումով 10%։ Մեր եթե տարեկան տարբեր հաշվարկներով գիտահետազոտական մեր անտառային պաշարները թույլ են տալիս տարեկան 1 միլիոն խորանարդ մետր փայտ անտառից անել, ապա մենք առավելագույնը 100-120 հազար խորանարդ մետր փայտ ենք անտառից անում։ Դա այդտեղ հաշվում ենք նաև ապօրենի ծառահատումները եւ այլն։ Մեր հիմնական աշխատանքներն է լինելու հետագայում կառավարության իշխանությունների անտարաշինության ճիշտ քաղաքականություն իրականացնելը։ Բացի դրանից նշեցի, որ նույն բիովառելիքը դա միայն անտառը չէ։ Նույն Արաքսում առկա այդ եղեգները, որ հազարավոր հեկտարների են հասնում եւ այսօր խնդիր են, դրանք եւս աղբյուր են։ Ծղոտը, որ հազարավոր տոննաներ, տասնյակ հարյուրավոր հազարավոր տոննաներ վառվում են, դրանք եւս աղբյուր են։ Այսինքն մեր պաշարները ոչ թե կարող են բավարարել Արցախին, այլ Հայաստանի էներգետիկ անկախության համար եւս լուրջ գործոն հանդիսանալ։ Բայց նշեցի, որ պրոբլեմա մասնագետների մեջ առաջինն է, չկա մասնագետներ, որոնք ի վիճակի են աշխատելու այդ բնագավառում, երկրորդը ենթակառուցվածքների, երրորդը ներդրումների առումով։ Վարչապետը հերքեց վերջերս մամուլում եղած այն հայտարարությունները, թե Հայաստանում եւ Արցախում հանքերն անխնա շահագործվում են եւ օրինակ Դրոմբոնի պանձահանքի պաշարները ամբողջությամբ սպառվել են։ Հայտարարությունը կատարված է, չգիտեմ, չհիմնավորված, չուսումնասիրած, որտեւ Ղարաբաղում վերջի, այսպես ասած, 200-300 տարում բղինց արդյունանվել է միայն Դրոմբոնում։ Եվ Դրոմբոնի պաշարները մեր բղնձի առումով երևի մեր ընդերքի ընդամենը 5-10% կարող է կազմի, եթե ոչ ավելի քիչ։ Մենք ունենք ծաղկաշենի, կաշենի, այսպես ասած, այսօր տեղամաս, որի մասին երկար քննարկել ենք նույն բղնձի արդյունահանման առումով, մենք ունենք հարավային թևում, Քաշաթաղի շրջանում մենք ունենք բղնձի հանքեր, Հադրութի, ավելի ճիշտ Մարտունու շրջանի թղավարտ գյուղի տարածներում մենք ունենք քիրսի, այո, երևակումներ կան տարբեր ժամանակ, Բերդաձոր գյուղի տարածներում ունենք բղնձի երևակումներ։ Այսինքն, եթե մենք մեր ընդերքի քարտեզը նայում ենք, ես համոզված եմ, որ բոլորը տեսել եք մեր Արցախի ատլասը կամ ունեք, երբ որ բացեք մեր ընդերքի քարտեզը, այնտեղ բավական շատ նշաններ կա բղնձի առումով։ Հակառակը մենք ինչ խնդիր ենք ունեցել, որ ճիշտ պլանավորում չեն կատարել հանքարդյունաբերության առումով։ Մենք եթե Դրոմբոնը սկսել են նորմալ տեմպով շահագործել, եւ գիտեք, որ Դրոմբոնի պաշարները, ոսկու պաշարները ընդամենը մի քանի տարվա է մնացել, 2-3-4 տարբեր հաշվարկներում, երկուսը քիչ եմ ասում, 3 կամ 4 տարվա, մենք պետք է կարողանանք այդ ընթացքում առնվազն նման կամ ավելի հզոր կոմբինատ շահագործել։
Եվ նախագահի կողմից այդպիսի խնդիր դրվել է կառավարության առջև, այդպիսի խնդիր դրված է նույն դրոմբոնի սեփականատերերի առջև, որ եթե ստացել են համապատասխան լիցենզիա ուսումնասիրությունների առումով, հետազոտությունների առումով, պետք է ժամանակին կատարել և շուտ շահագործել, որովհետև ընդերքի հետ մենք կապում ենք մեր ընդհանուր տնտեսության ապագան։ Նույն ծաղկաշինի մասին, որ խոսում է, դրա պաշարները տասնապատիկ կամ հարորապատիկ ավելին են, քան դրոմբոնի պաշարները։ Իհարկե, անկախար ավելի աղքատ է, քան դրոմբոնինը, բայց անկախ ամեն ինչից ծավալների առումով թույլ է տալիս ավելի մեծ արդյունքներ արձանագրել։ Ընդամենը մեկ տարածքի մասին եմ նշում, բայց նշված տարածքները, երբ որ մենք հետազոտենք, և գիտեք, որ նախագահի խորհրդական այսօր խորհրդականն է Հայաստան-Սովետական Միության վերջին ընդերքի նախարարը Գաբրելյանցը, որը մեզ ուղղորդում է, առաջնորդում է անկարծունաբերության բնագավառում, և հիմնական այսօր ծանրաբեռնվածությունը կամ ծրագրերը հիմնավորվում են, կատարվում են աշխատանքների նրան կողմից, հետո ներկայացում է կառավարության, և կառավարությունը հետագայում արդեն հաշվի առնում այդ տեսակետները։ Մեր պրոբլեմը նա եղել, որ մի քանի տարի, դեռ ոչ թե մի քանի տարի, հետ խորհրդային տարիների միայն մենք հրապուրվել ենք դրոմբոնով, մենք կարող ենք այսօր ունենալ արդեն դրոմբոնի նման եւս մի քանի կոմբինատ, և 2-3 տարի հետո այդ կոմբինատները ունենալու ենք, որոնք իրենց հզորությամբ չեն զիջելու դրոմբոնին։ Դա աշխատատեղեր է, դա պետական եկամուտներ են, դա ընդհանուր տնտեսական իրավիճակի բարելավում է, և նույն քարածուխի վերաբերյալ, երբ որ առաջին մեր առաջարկությունները եղել է Հայաստանի իշխանություններին, ոչ մեկը չի հավատել, որ այնտեղ կարող է այդքան մեծ պաշարներ լինի, և թերահավատ էին, չէին հավատում, որ կարող է մի օր քարածուխի հանքը մաղավոզի դառնա Հայաստանի համար ամենակարևոր, այսպես ասած, գործոն էներգետիկ անկախությունը ապավելու ուղղությամբ։ Այսօր ամբողջ Հայաստանի տնտեսությունը փորձում են պլանավորել և էներգետիկ մատակարարման առումով, և այլն քարածուխի հանքի շրջանակներում։ Այսինքն մենք ունենք շատ ավելի մեծ պաշարներ, մեր պաշարները բավարար են տասնամյակներ, հարյուրամյակներ շահագործելու, արդյունահանելու և տնտեսությունը զարգացնելու և մեր սոցիալ կենցաղային իրավիճակը բարելավելու ուղղությամբ։ Նախորդ տարի ԼՂՀ կառավարության և AEG Service ընկերության միջև կնքված պայմանագիրը դադարեցվել է։ Լրագրողների այս տեղեկությունները վարչապետը հաստատեց։ Հիշեցնենք, որ այս ընկերությանը ներհանձնվել Արցախ Էներգո և Արցախ Գազ ընկերությունների կառավարումը։ Դադարեցվել է միայն մի պատճառով. իշխանությունը քաղաքական որոշում է կայացրել հրաժարվել այդ ընկերությունների սեփականաշնորհման գաղափարից, ասաց Հարությունյանը։ Նախ նշեմ, որ մենք ընկերությանը մեծ շնորհակալություն ենք հայտնել այս մեկ տարվա ընթացքում Արցախին օժանդակ առումով։ Բավականին աշխատանք են իրականացրել, օգնել են կառավարման, ժամանակակից կառավարման մեխանիզմների ներդրմանը այդ համակարգերում, մասնագետների պատրաստման, վերապատրաստման առումով նորմալ աշխատանք իրականացրել են, վճար չենք տվել, հակառակը նրանք վճարել են մեր Արցախեներգո Արցախգազի կառավարման ապարատի որոշ աշխատողների և բավականին բարձր աշխատավարձ են վճարել։ Խնդիրը ինչում է, որ մենք, այսպես ասած, հրաժարվել ենք այդ գաղափարից, որովհետև հետապնդում էր մասնավորեցում այդ համակարգերի։ Մենք կառավարման այդ պայմանագրի կնքելու ժամանակ հայտարարել ենք, որ եթե ճիշտ լինի, եթե զգանք արդյունավետ է լինելու, եթե մեր երկիրը, իշխանությունը, դա իշխանություն ասելով ժողովուրդ, կառավարություն, նախագահ, ազգային ժողով, որոշենք, որ մենք սեփականաշնորում ենք այդ համակարգերը, շարունակելու ենք և նախընտրելու ենք նրանց, որովհետև նրանք չեն եկել փող վաստակելու, ավելի ճիշտ եկել են փող վաստակելու, ոչ թե փող գողանալու կամ յուրացնելու, և 100 միլիոնից ավել ներդրում կամ նշենք բարեգործություն կատարել են այդ համակարգերում։ Ինչու ենք պայմանագիրը համավեր ճանաչել, երկար կամ խզել, երկար քննարկումներից հետո հաշվի առնելով մեր երկրի յուրահատկությունները այսպիսի որոշում է կայացվել, և երբ որ մենք արդեն մեր բացատրությունները ներկայացրել ենք նախագահին, նախագահի կողմից եղել է նման ցուցում դադարեցնել առաջկա տարիներին մտածել սեփականաշնորհման մասին։
Եթե սեփականաշնորում ենք Արցախեներ, գոն դա նշանակում է սակագների բարձրացում։ Մենք խոսեցինք այն հարցը, որ սակագները։ Այսօրվա, եթե մենք շուկայական կոնյուկտուրայից ելնենք, մեր հոսանքի գինը, այն դեպքում, որ մենք շատ ավելի էժան ենք մատակարարում Արցախեներ, գոն պետք է լինի 35 դրամից ոչ ցածր։ Եվ բնակչությանը, եւ տնտեսավարող սուբյեկտներին, քանի որ այդքան ավելի մեծ վերադիր ծախսեր են պահանջում։ Համեմատենք, եթե Հայաստանի բաշխի ցանցերում աշխատում են ընդամենը 4500-ից 5000 աշխատող, մեր Արցախեներգոյում 1000 աշխատող։ Ընդամենը 5 անգամ է տարբերությունը, չէ՞։ Բայց նրանց սպառման ծավալը 20 անգամ ավել է։ Քաջարանի մոլիբդենային կոմբինատը Ղարաբաղի չափ խոսանք է սպառում։ Իսկ դա նշանակում է, որ այդ սպառման համար քիչ ծախսեր են իրականացնում և ավելի մեծ տնտեսական շահեր ունենում։ Մեր երկիրը տարածքը շատ մեծ է համեմատած բնակության թվականակի և սպառման, պահանջում է շատ մեծ կապիտալ ներդրումներ, կորուստները ավելի համեմատական մեծ են, իսկ այն տարբերությունը, որը մենք թույլատրում ենք, շատ փոքր։ Եվ դրա համար Արցախեներգո միշտ պետք է լինի պետության ուշադրության կենտրոնում և պետության կողմից պետք է ամեն տարի ֆինանսական աջակցություն ցուցաբերվի։ Բնակչության այգին 5 դրամը, որը տարբերում է, մենք պետական բյուջեում նախատեսել ենք փոխհատուցել։ Այսինքն իրական սակագինը բնակչության պետք է լինի 30, բայց այդ 5 դրամը մենք պետական բյուջեից փոխհատուցում ենք։ Իհարկե այդ փոխհատուցումը մենք Արցախից ստացած դիվիդենդների հաշվին, բայց քանի որ այդ դիվիդենդները համարում են պետական եկամուտներ եւ մուտքագրում է պետական բյուջե, մենք մուտքագրում ենք պետական բյուջե Արցախից ստացած դիվիդենդները եւ ուղում ենք Բաշխից ցանցերի ծախսերի փոխհատուցման բնակչությանը մատակարարման առումով։ Ինքը մեր հիմնական պատճառը ծրագիրը դադարեցնելու առաջկա տարիներին Արցախեներգո Արցախգազ մեր այդ կարևոր մենաշնորհային դիրք ունեցող համակարգերի սեփականաշնորհման գաղափարից հրաժարվելու արդյունքում է եղել։ Ինչպես ընդերքի, այնպես էլ բնական այլ պաշարների օգտագործման և կառավարման համար նոր գերատեսչության ստեղծման մասին լուրերը վարչապետը չհերքեց, ասելով, որ բնական պաշարների արդյունավետ կառավարման և շահագործման հարցը քննարկվում է։ Հանքարդյունաբերության զարգացումը հրատապ է դարձրել Արցախ-Հայաստան երկրորդ ճանապարհի շահագործումը, և 2011-ը նշանավորվեց նաև Սոտք Քարվաճար ճանապարհի շինարարության մեկնարկով։ Այն հողային ճանապարհ է լինելու և բեռնաթափելու է Գորիս Ստեփանակերտ և Հյուսիս Հարավ Մայրուղիները։ Այսպիսի պայմանով Սոտք Քարվաճարի շինարարությանը մասնակցելու են Դրմբոնի և Մաղավուզի հանքերը շահագործող Բեզ Մետալս ընկերությունը և Երևանի ջերմաէլեկտրակայանը։ Տվել են իրենց ֆինանսական աջակցության վերաբերյալ դրական կարծիքը և 2 միլիոն դոլարի շրջանակներում, յուրաքանչյուր ընկերություն 1 միլիոն դոլարի շրջանակներում, և այսօր այդ գումարը ուղղվում է Քարվաճարի Խաչմերուկից դեպի Զոտ այդ ճանապարհը և շրջանցող ճանապարհներին կառուցում, որտեղ 5 գործող ճանապարհը այդքան էլ հեշտ չէր անցնել և ավելի բարձր նիշերով էր անցնում, և լայնացնվում է և ավելի է դարձնում բարեկալ։ 2012 թվականի պետական բյուջեի մասին այն ազգային ժողովի դաշնակցություն խմբակցությունը ռիսկային էր համարել։ Այս տեսակետին կառավարության ղեկավարը համամիտ չէ և վտանգավոր չի համարում այն, որ տարբեր ծրագրերի կենսագործման համար կառավարությունը դիմում է փոխառնությունների։ Բյուջետային համակարգի մասին օրենքի համապատասխան, որ մեր բոլոր պարտավորությունները, սկսած երաշխիքներ, ստացած պարտավորությունը, չպետք է գերազանցի համախառը ներքին արդյունքի 40%-ը։ Դա նորից է նշում, դա և պարտավորություններն է, որը ստանձնում է կառավարությունը, և երաշխիքներն է, որը տրամադրվում են տնտեսավարող սուբյեկտների։ Մեր պարտավորությունները շատ հեռու է, պետական պարտավորությունները շատ հեռու է նշված ցուցանիշից։ Բացի դրանից, մենք ես հնարավորություն ունեցել եմ նշելու և ազգային ժողովում, որ մեր ստանձնած պարտավորությունները, մեր փոխառությունները ձերբերված չի գնում սոցիալական ծրագրերի ֆինանսավորման։ Այսինքն թոշակներին մենք չենք ուղղում, կամ մենք չենք ուղղում դպրոցների կառուցման կամ աշխատավարձների բարձրացման։ Այդ ստանձնած պարտավորությունները ուղղում ենք, այդ փոխառությունները ստացած ուղղում ենք տնտեսություն ակտիվների ձևավորման և տնտեսական աճի ապահովման ուղղությամբ։ Եթե մենք տարեկան ձեռք ենք ավելի ճիշտ ստանձնում ենք պարտավորություն, ստանում ենք փոխառություններ, վարկեր մինչև 3-4 կամ 5 միլիարդի շրջանակներում, բայց միայն գյուղատնտեսությունում և ներդրումային հիմնադրամներում ավելացնում ենք մեր ակտիվները, նույն այդ չափով
իսկ այդ ակտիվները դրանք արցախրուտ, այդպիսի գործարանն է, կոնդենսատորների նախին գործարանն է, դրանք մեքենատրակտորային կայաններն են, դրանք պահեստներն են, դրանք սարքավորումներն են, որոնք ձերք են բերում նշված հիմնադրամները։ Ինքը մեկ մի կողմից աջակցում է տնտեսության զարգացմանը, իրականացնում ենք ծրագրեր, որ մասնավոր հատվածի կողմից չի կատարվում, մասնավոր ներդրումները այդ բնակավարներում բացակայում են, եւ մյուս կողմից այդ ծրագրերի իրականացման համար պետությունը ընդամենը հանդիսանում է խողովակ, այսպես ասած։ Մենք օգտագործում ենք մեր պետության նկատմամբ վստահությունը վարկային ֆինանսական կազմակերպությունների կողմից եւ այդ վստահության շրջանակներում ձեռք ենք բերում եւ տեղաբաշխում։ Դա գործիք է, որը կիրառում ենք։ Եվ բացի դրանից այդ նույն հիմնադրամի կողմից կառուցում են բազմահարկ շենքեր, բազմաբնակարան շենքեր, որոնք իպոթեքի տեսքով արդեն տրամադրվում են, տրամադրվելու են մեր քաղաքացիներին։ Եվ այդ պետության բեռը, պետության ստացած պարտավորությունները նրանց կողմից արդեն կարող են հետագայում մարվել։ Եմ նշեմ, որ ցանկացած նման ժամանակ, փոխառություններ ստանալու ժամանակ, վարկեր ստանալու ժամանակ, մենք երկար մտածում, հաշվարկում ենք, ինչքանով է մեր սեփական եկամուտները բավարարելու այդ ծրագրերի կատարմանը, եւ շատ ժամանակ որ փորձում ենք քննադատել, ասել ինչքանով է դա նպատակը արմար, մենք այլ ընտրանք չունենք, կամ մենք պետք է դադարեցնենք ակտիվ մեր ծրագրերը, ինչպես տարիներ, տասնամյակներ շարունակ զարգացում չապահովենք, կամ պետք է փոխառություններ վարկեր ստանանք եւ ուղենք տնտեսությանը։ Տնտեսության զարգացման այլ հնար չկա։ Գալիք տարի Արցախում կայանալիք նախագահական ընտրություններին ազատ հայրենի կուսակցության դիրքորոշման կապակցությամբ կուսակցության ղեկավար Արա Հարությունյանը նշեց, որ իրենց դիրքորոշումը կարտահայտեն համագումարում, որը կգումարվի այս տարի։ Մենք քննարկելու բան չունենք, եթե մեր երկրի նախագահ Բակո Սահակյանը առաջադրի թեկնածությունը, միանշանակ կուսակցության կողմից այլ քննարկում կայան, այլ որևէ առաջարկություն չի լինելու։ Դա մեր կուսակցության և խորհրդի անդամների և շարքային կուսակցականների կարծիքն է, պաշտպանելու ենք նրա թեկնածությունը։ Ընտրություններից հետո դարձյալ վարչապետի պաշտոնում աշխատելու մասին հարցին Արա Հարությունյանը պատասխանեց կատակով, առաջարկելով իրադարձությունների զարգացմանը սպասել։ Նա հերքեցային լուրերը, թե կառուցվածքային փոփոխություններ են սպասվում գործող կառավարությունում, նախատեսելով միավորել կրթության և գիտության ու մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունները։ Պատասխանելով լրագրողի հարցին, գործող վարչապետը նշեց, որ պետական պաշտոնյաների եկամուտների հայտարարագրերի հրապարակմանը կողմնակից է։ Պետք է մենք վերանայինք մեր քաղաքականությունը և հստակ նշենք այն պաշտոնների ցանկը, որոնց հայտարարագրերը պետք է հրապարակել։ Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման ժամկետի վերաբերյալ հարցին Արա Հարությունյանը պատասխանեց, որ շինարարական եւ անհրաժեշտ սարքավորումներով վերազինման աշխատանքներն ավարտված են, խնդիրը օդանավի բացակայությունն է։ Համոզված եմ, որ արդեն երի մարտ ապրիլ ամիսներին ունենալու ենք թռիչքներ։ Այսօր խնդիրը միայն օդանավի մեջ է։ Մենք պետական բյուջեով կարողացել ենք կառուցել օդանավակայան վազքովին ամբողջությամբ, վերակառուցել, ձեր բերել համապատասխան սարքավորումներ, իսկ օթանավ և համապատասխանող մեր կլիմայական պայմաններին և փոխադրումների, այդ մեր պլանները հաշվի առած դժվարությունների ենք հանդիպել, և այստեղ պարոն Եղնիկյանը իր աջակցությունն է հայտնել, և շուտով մենք ունենանք արդեն ընտրված օթանավը, որն է ձեր բերելու և աշխատանքի ընթացքի մեջ։ Գիտեք, վերջերս նախագահ այցելել է Արգենտինա մարաթոնի շրջանակներում, եւ պարոն Եռնիկյանի կողմից եղել է համապատասխան խոստում օթանավ նվիրել Արցախին։ Եվ Մոսկվայի ճաշի ժամանակ Եռնիկյանի հնչեցված այդ 11 միլիոն գումարների մեջ է նաեւ գտնում օթանավի ձերբերման ծախսը։ Ոչ միայն նա օթանավին նվիրելու, այլ իրականացնելու է համապատասխան դասընթացներ օթաչուների պատրաստման։ Պատասխանելով քաղաքացիության մասին օրենքի ընդունման ձգձգման մասին հարցին, վարչապետը նշեց, որ այդ հարցը օրակարգում է, սակայն կան քաղաքական խնդիրներ, որոնք էլ խոչընդոտում են լրամշակման ուղարկված օրինագիծը նորից շրջանառության մեջ դնելուն։ Նշեմ, որ օրակարգից չի անվել, այլ կա խնդիրներ այդ երկխաղաղակացության վերաբերյալ։ Մենք ունենք մի պրոբլեմ, որը ունի Հայաստանը։ Եթե հայաստանցիների համար միայն օտարերկրյա մեր հայրենակիցները կարող են ստանալ այդ քաղաքացիության իրավունքը, ապա Ղարաբաղցիների համար այստեղ քաղաքական խնդիրներ է առաջանում։ Ինքը շատ ծանր, բարդ օրենք է, նույնիսկ նշում հաշվի առնելով մեր անկախ
անկախության կարգավիճակից ելնելով ենք մեկ երկ քաղաքացիությունը ընդունում, թե գիտեք, որ մենք նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ստատուս ունենք, ինքն այստեղ կան խնդիրներ։ Իրականում անհրաժեշտ է հարցը լուծել, և ինչքան ուշացնում ենք, այնքան խնդիրները մեզ համար ավելի է մեծանում, բայց աշխատանքը պետք է 2022 թվականին այս հարցի լուծումը ևս կլինի։ Արցախում առայժմ չի քննարկվում քրեակատարողական հիմնարկները ոստիկանության ենթակայությունից արդարադատության նախարարության համակարգ փոխանցելու հարցը, սակայն դա խոչընդոտ չէ հասարակական վերահսկողության իրականացման համար, պատասխանելով լրագրողի հարցին ասաց վարչապետը։ Այդպիսի հարց չի քննարկվել, չի քննարկվում, իհարկե կարող է ասել, որ ժողովրդավարության սկզբունքների ելնելով պետք է քրեակատարողական հիմնարկները լինի արդարադատության նախարարության կազմում, Հայաստանում այդպես է, բայց փորձը կամ երևույթները, որ կան, որտեղի ունենում այսօր Հայաստանի քրեակատարողական համակարգին, չեն հուշում ես, որ այդքան էլ արդարացված է կամ ամբողջությամբ տրվել է այն հարցերի պատասխանը կամ այն խնդիրները լուծված են, որոնք տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում մտահոգում են։ Իհարկե, այն, որ քրեակատարողական հիմնարկները պետք է լինեն հասանելի հասարակական կազմակերպությունների, չեմ ասում բոլոր, կարելի է, որ դրանք սահմանափակ լինեն, ինչ-որ թույլտվություն, դա ընդունում եմ։ Իսկ ինչ վերաբերում է, ինչու այսօր այդ առումով սահմանափակումներ կան, ես նման տեղեկություն չունեմ, և նման հայտեր մենք չենք ստացել, որ որոշ հասարակական կազմակերպություններ փորձում են այցելել և նրանց նկատմամբ խոչընդոտություններ է ստեղծում։ Դիմել եք երբևէ, եղել է նման դեպքեր։ Ուղղակի հիշեցնեմ, որ նախկինը մոնիտորինգ էր անցկացնում քաղաքացիական նախաձեռնությունների կենտրոն ՀԿ-ն, որին արգելվել էր 2007-ից հետո։ Կարոն, հենց նշված կազմակերպությանն է արգելվել, ինչ-ինչ պատճառներից ելնելով։ Երևի ես հարց առաջին անգամ եմ նման ահազանգ առաջին անգամ եմ ստանում, և կփորձենք տեսնել խնդրին ծանոթանալ և համապատասխան հետևություններ անել։ Ապա գործընթացի մեկ տարվա ձեռքբերումներին և թերություններին վերաբերող հարցին պատասխանելիս վարչապետը ընդհանրացրեց, մատնանշելով ապահովագրական համակարգի ներդրման անհրաժեշտությունը բոլոր բնագավառներում։ Միանշանակ ապահովագրությունը բոլոր բնագավառներում անհրաժեշտ է, մեր և տնտեսության խնդիրներից մեկը կարելի է անմարել տնտեսության զարգացման մեջ։ Իհարկե տեմպերը բարձր են, բայց ավելի բարձր տեմպեր արձանագրելու համար ապահովագրական համակարգի բացակայությունը խանգարում է, որ նման իրավիճակներ լինի։ Ընդհանուր առմամբ ապահովագրությունը ևս առաջկա տարիներին ամենամեծ խնդիրը պետք է լինի իշխանությունների համար, բոլոր բնակավարներին՝ գյուղատնտեսություն, բնակարանների ապահովագրություն։ Տնտեսության առաջատար գյուղատնտեսության ներկայի և ապագայի մասին ինքը վարչապետը մի քանի անգամ քննադատական խոսք էր հնչեցրել այդ բնագավառի հասցեին, ինչն էլ տարաբնույթ մեկնաբանությունների նյութ է դարձել։ Թերացումներ կան, սակայն դրանք կատարվող քայլերի անարդյունավետության մասին չեն խոսում, լրագրողների հետ հանդիպմանն ասաց Արահարությունյանը։ Եթե արդյունավետ չլինեն գյուղատնտեսության համախառն արտադրանքը 4 տարում չի կրկնապատկվի, 21-22 միլիարդը չի անցնի 47 միլիարդը, բայց այն քննադատությունները, որ հնչում էին կողմից, դա պայմանավորված է նրանով, որ մենք կարող ենք ավելի մեծ արդյունքներ արձանագրել։ Հաջողություններ ունենք, գլխաքանակը ավելացել է, թշների քանակը ավելացել է, ծորենի արտադրության ծավալները չափերը ավելացել են, նոր մշակաբույսեր կիրառվում են, տոմային գործունեությունը արդեն Ղարաբաղում զարգացող ճյուղ է դառնում, և վերջերս հնարավորություն ենք ունեցել ներկայացնելու, առաջիկայում ևս հնարավորություն ենք ունենալու հանրությանը մեր հեռուստատեսությամբ տեղեկացնել, ինչ աշխատանք է կատարել նույն տոհմային կայանում և ինչպիսի արդյունքներ ենք արձանագրել գեր ժամանակակից տոհմային կայան։ Իսկ տոհմային կայանի արդյունքները միանգամից չի լինում, դա տասնամյակներ են պահանջում, սերունդների փոփոխության արդյունքում է տոհմային գլխաքանակը փոխվում, աշխատանքները կատարվել են, աշխատանքները տվել են իրենց դրական արդյունքը, բայց շատ հեռու ենք միջազգային կամ այսպես ասած զարգացած ցուցանիշներից։ Գյուղատնտեսությունում խնդիրը մնում է սեփականաշնորհված հողերի մշակումը, օրինակ այս տարի չի հերկվել դրանց մոտ կեսը։ Մեղադրել միայն գյուղացիներին այդքան էլ ճիշտ չէ, կան օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառների թվին կարելի է դասել, որ բացակայում է տեխնիկան, ֆինանսական ռեսուրսների ժամանակի ապահովումը խանգարում է ժամանակին ընդհանուր առմամբ հողագործության մասնավոր հողերում, գործոն է հանդիսանում նաև այն, որ շատ սեփականատերեր արդեն թոշակառու են կամ
հնարավորություններ չունեն մշակելու անձամբ, որտեղ զբաղեցնում են այլ պաշտոններ, զինվորականներ են, սպայական անձնակազմի մեր ներկայացուցիչներն են, ուսուցիչներ են, որոնք հնարավորություն չունեն ժամանակին և օպերատիվ աշխատանք իրականացնել։ Դրա համար կան նաև հողատարածքներ, որոնք չեն մշակում այդ ուղղությամբ։ Ինչ քայլեր ենք ձեռնարկում, հիմնական քայլերը լինելու են նրան, կայանում են նրա մեջ, որ ենթաշրջանային զարգացման ծրագրերի շրջանակներում, այդ ենթաշրջաններում առկա հողատարածքները անկախ սեփականության ձևից, վարձակալած թե մասնավոր, ամբողջությամբ պետք է մշակվեն և իրականացնել ճիշտ մշակում և ցանկաշրջանառություն և ժամանակի պահարտացում, բերության աշխարհի բարձրացում, որն էլ արդեն թույլ է տալու մարդկանց ստանալ նորմալ եկամուտ։ Պաճառներից նաև կարելի է համարել, որ երկար տարիներ մոնոկուլտուրայի արդյունքում նրանք զրկվել են եկամուտ ստանալու հնարավորությունից։ Իսկ եթե բացակայում է եկամուտը, ապա անիմաստ է նաև իրականացնել մշակում։ Գյուղատնտեսությունը ոտքի կանգնեցնելու և ամենակարևոր պարենային խնդիրը լուծելու համար այսօր առաջնահերթը մասնագետների խնդիրն է, համոզված է կառավարության ղեկավարը։ Պետք է ապահովել մասնագետներով, պետք է ապահովել անհրաժեշտ ժամանակակից տեխնիկայով և տեխնոլոգիաներով, պետք է իրականացնել ժամանակի մատակարարում, ֆինանսական ռեսուրսների ապահովություն և այս բոլորը թույլ են տալու ոչ միայն սեփականաշնորհված հողատարածքները մշակել, այլ նաև մեր առկա ֆոնդը ամբողջությամբ օգտագործել մեր պարենային խնդիրը լուծելու համար։ Կառավարությունը մշակում է ծրագիր խոշորացման, դա նույն կոլեկտիվ տնտեսությունների չեն լինելու, որ ժամանակին եղել են, այլ կոոպերացիոն մշակում կամավոր հիմունքներով, որը ևս հնարավորություն է տալու լուծել այդ խնդիրը։ Հնչեց նաև հարց արտաքին քաղաքական ոլորտին վերաբերող։ Լրագրողներին հետաքրքրում էր ԼՂ վարչապետի տեսակետը ՀՀԿ Մինսկի խմբի ձևաչափով ընթացող խորհրդատվությունների վերաբերյալ։ Պետք է շնորհակալություն հայտնենք, որ նրանց կողմից իրականացվում է բանակցության գործընթաց, կարողանում են վերել կողմերին երկխոսության և նրանց միջոցով մենք հնարավորություն ենք ունենում ներկայացնել մեր տեսակետները։ Այս հարցում իհարկե առաջխաղացում կա, այսօր Ադրբեջանի իշխանությունները տեղյակ են Ղարաբաղի դիրքորոշման։ Եթե չլիներ այդ խումբը, ում միջոցով պետք է մենք ներկայացնենք և այն փոխզիջման հնարավորությունները, որը պատրաստ է ընդունել մեր ժողովուրդը։ Հաջողություններ կոնկրետ անհնար է արձանագրել, եթե չկա հիմնական խնդրի վերաբերյալ հստակ դիրքորոշում։ Հայաստանի Հանրապետության նախագահը և Արցախի նախագահը իրենց հայտարարություններում, ելույթներում նշել են, որ կարևոր խնդիրը Արցախի կարգավորման գործընթացում, դա Արցախի ժողովրդի հիմնական իրավունքի, ինքնորոշման իրավունքի շրջանակներում կարող է միայն լուծվել։ Այստեղ Ադրբեջանի դրկորոշումը տարբեր է։ Կառավարության ղեկավարի հանդիպումը լրագրողների հետ տոներից առաջ էր և բնականաբար ավարտվեց բարեմաղթանքներով։ Իհարկե 2012 թվականը մեզ համար մեծ սպասումների տարի է լինելու, մենք ոչ միայն քաղաքական ակտիվ կյանք ենք ունենալու 2012 թվականին, այլ նոր ձեռքբերումներ ենք ունենալու և տնտեսության, և սոցիալական իրավիճակում։ Ցանկանում եմ, որ 2012 թվականը հայ ազգի համար, մեր ժողովրդի համար լինի ձեռքբերումների և հաղթանակների տարի։